Եվ հուսամ կլինի նաև հնարավորություն ավելի մոտիկից շփվելու և ավելի շատ հարցեր միասին քննարկելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Հարգելի հայրենակիցներ, մենք Հայաստանի Հանրապետությունում բնակվող հայերս գրեթե եռապատիկ քիչ ենք, քան Հայաստանից դուրս բնակվող հայերը։ Ունի մեր սփյուռքը ներուժ այն ուղղելու համահայկական օրակարգին, այն ուղղելու Հայաստանի անվտանգային կարիքների բավարարմանը, այն ուղղելու տնտեսական զարգացմանը, կրթության մշակույթի զարգացմանը։ Մենք համոզված ենք, որ ունի։ Ինչպես ենք օգտագործելու այդ ներուժը, ինչպես կարող ենք դա անել։ Առաջնահերթություն պետք է լինի արդյոք մեզ համար հայրենադարձությունը, թե ոչ։ Ինչ վիճակում է մեր մշակույթը, պետության մշակութային քաղաքականությունը։ Այս հարցերին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, բոլորիս կողմից սիրված երգիչ, մշակութային գործիչ, Արար հիմնադրամի ղեկավար Արսեն Գրիգորյանը։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես կյանքում այնքան քիչ ծափ չեմ ստացել, ճիշտ ասած, իհարկե բնական է, որովհետև այսօր ուրիշ կարգավիճակում եմ և շատերի համար հարց է ձակում, թե մշակույթի գործիչը ինչ կապ ունի քաղաքականության հետ։ Ես հարց եմ տալիս, երբ որ երկիրը վտանգի մեջ է, ինչ կապ ունի, թե դու մշակույթի մարդ ես, թե տնտեսագետ ես, թե հոգեբան ես, թե կոշկակար ես։ Սա բոլորիս հայրենիքն է, Հայաստանը բոլորիս հայրենիքն է, և այսօր Հայաստանի գոյությունն է վտանգված, ոչ թե ապագան, այլ գոյությունը վտանգված է, և յուրականչուրիս պարտքն է դուրս գալ իր կոմֆորտի զոնայից, իր հարմարավետության միջավայրից, և փորձի իր ուժերի ներածին չափով ծառայել պետությանը, որպեսզի կարողանան կանխել այն վտանգը, որը որ հիմա մեզ պատում է, և պատում է ոչ թե միայն մեր պետականությանը, այլ մեր ազգային ինքնությանը։ Իսկ ազգային ինքնության ամենակարևոր բաղադրիչը, կամ ավելի ճիշտ կարող ենք ասել հենքը, դա ազգային մշակույթն է։ Այսօր բոլորս բարտավոր ենք, և իբրև պետություն, մտածելով ինքնության պահպանման մասին, բարտավոր ենք մեր ազգային մշակութային ժառանգության մասին մտածել։ Այնինչ տարիներ շարունակ երկրորդական տեղում է եղել։ Մենք իրավունք չունենք չմտածել մեր ժառանգության մասին։ Բարերի խորքից եկած մեր մշակույթը մեզ պահել է մեր տեսակի մեջ։ Բարեր շարունակ բոլորս գիտենք, մենք չենք ունեցել պետականություն, սակայն մեր մշակույթը և մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին մեզ պահել է մեր տեսակի մեջ, ստանձնելով պետականության դերը։ Այսօր մենք իրավունք չունենք անուշադիր լինելու մեր մշակույթի հանդեպ, մեր եկեղեցու հանդեպ, մեր ինքնության հանդեպ, մեր ավանդույթների հանդեպ, մեր արժեքների հանդեպ։ Այսօր ամենուր, ամեն տեղ ոտնահարվում են մեր արժեքները։ Մենք պարտավոր ենք
սա մեր բարդքն է, մենք գնալու ենք, սակայն մեր արժեքները, ազգային արժեքները, ինչպես եկել են դարերի խորքից, այնպես էլ գնալու են դեպի դարերի խորքը, եւ սրանում մենք մեծ ձեր պետք է ունենանք. Սիրելի հարազատներ, անընդհատ խոսում ենք, անընդհատ տարիներ շարունակ, 30 տարի մենք ունենալով անկախություն, մենք չկարողացանք Հայաստանը դարձնել համայն հայության պետությունը, գտրելով մեզ մեր սփյուռքից. Պատճառները զանազան են, շատ են պատճառները, բայց իմ պատկերացմամբ որևէ պատճառ չի կարող իրական լինել, որը որ ինքը կգիսի մեզ իբրև ազգ, կգիսի երկու մասի կամ մի քանի մասի. Մենք պարտավոր ենք, այսօր մեր ծրագրերում կան, մեր ծրագրում կա 5165 շարժման ծրագրում կա հայրենադարձության իրականացում, եւ պետական օրեն հայրենադարձության իրականացում, որի համար պետք է մենք իշխանություն ենք լինելու եւ ստեղծելու ենք հայրենադարձության նախարարություն, հայրենադարձության նախարարություն, որը որ պիտի իրականացնի ռազմավարական կարևորագույն ծրագիրը, հայրենադարձությունը, բերելով ամբողջ աշխարհի հայությունը դեպի Հայաստան, եւ դրա համար նպաստավոր պայմաններ ստեղծելով, բնակավայրեր կառուցելով, արտոնություններ տալով մեր հայրենակիցներին, բերել Հայաստան, որովհետեւ մենք համոզված ենք, որ Հայաստանի կյանքում բոլոր ոլորտների, դնդեսությունից սկսած մինչև կրթություն, մշակույթ եւ արտաքին հարաբերություններ եւ ռազմական ոլորտի սնուցում կարող է լինել հայրենադարձությունը, սնուցող կարող է լինել հայրենադարձությունը։ Դրա համար, սիրելի հարազատներ, այսօր մենք քիչ ենք հավաքվել այստեղ, բայց հավատացեք, մենք ուժեղ ենք, եւ մենք մեր ծրագրերը թեկուս 10 հոգով, թեկուս 20 հոգով, թեկուս 100 հոգով մենք իրականացնելու ենք, որովհետեւ մեր ծրագրերը նվիրված են ազգային ինքնության պահպանմանը, ազգային հզոր պետություն ստեղծելուն։ Գեցե Հայաստանը, գեցե հայ ժողովուրդը, գեցե հայոց հանակը, գեցե Արցախը։ Շնորհակալություն, սիրելի պարոն Գրիգորյան, սիրելի հայրենակիցներ, ինչ ներուժ ունեն մեր համայնքները զարգացման համար, առանձին-առանձին գյուղական համայնքները, քաղաքային համայնքները, ինչպես մենք կարող ենք մեր ընդերքի հարստությունը, ընդերքից եկող հարստությունը ուղղել մեր համայնքների զարգացմանը։ Այս հարցերին եւ այլ հարցերի կպատասխանի սոցիալական աջակցության ուղված մի շարք հիմնադրամների հիմնադիր, հայ-ռուսական համասարանի դասախոս, 5165 շարժման համահիմնադիր Տիգրան Բալոյանը։ Բարեձեզ, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ խոսել, թե ովքեր ենք մենք մեր երկրում, ինչ կարգավիճակով ենք ապրում, ինչի տեր ենք, արդյոք մեզ է պատկանում մեր իրական հարստությունը, եւ արդյոք մեզ դրա մասին երբևիցե ասել են։ Իրականում սահմանադրության մեջ եւ անկախության հռչակագրում գրված է, որ հայ ժողովրդին է պատկանում երկրի հարստությունը։
Երբ ես դիմում եմ մեր քաղաքացիներին հարցնելով, թե դուք ինչ հարստություն ունեք, ինչ հարստության տեր եք, նրանք ասում են, դե տուն ունենք, մեքենա ունենք, չգիտեմ, ավտոտնակ ունենք, դրա սեփականության վկայագիր ունեմ։ Իսկ հայը, Հայաստանի Հանրապետությունում ապրելով, լինելով Հայաստանի Հանրապետության հարստության տերը ըստ ծամանադրության, ուրիշ ինչ որ հարստություն ունի, թե չէ։ Պարզվում է, որ ունի։ Պարզվում է, որ այն հանքերը, որոնք շահագործվում են տարբեր ընկերությունների կողմից, անկախ նրանց շահագործման որակից, այդ հանքերը շահագործելուց առաջանում է վարձավճար, վարձավճար տիրոջը։ Այդ հանքերի տերը հայ ժողովուրդն է, բայց երբեք ոչ մի հայաստանի քաղաքացի չի ստացել այդ վարձավճարից ոչ մի դրամ։ Այդ գումարը, որը պատկանում է հայ ժողովրդին, ուղղվել է բյուջե, և ոնց է տնորինվել, տեղակայել մենակ այդօրվա իշխանությունը, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, վերջացրած մնացած բոլոր իշխանավորներով, բոլորը հանցագործություն են իրականացրել սահմանադրության և Հայաստանի անկախության հռչակագրի հանդեպ, տրժելով այնտեղ գրված օրենքները։ Իրականում ինչ են անում մեծ պետությունները, զարգացած պետությունները, չասեմ մեծ, ճիշտ ձևով զարգացած պետությունները, և ինչ եղանակով են աշխատում։ Դուք հավանաբար նսել եք Նորվեգիայի մասին, թե ինչպես է կարողացել այդ ոչ այնքան մեծ երկիրը, ունենալով ոչ առաջի տեղը նավթի պաշարներով, լինել ամենահարուստներից մեկը։ Ամբողջ իմաստն է, որ այդ հանքերից եկած վարձավճարները, նրանք ուղել են դեպի տնտեսություն։ Միտն այն է, որ ստեղծվեն հիմնադրամներ, որտեղ կկուտակվեն այդ գումարները, և որոնց հիման վրա շրջաններում, կենտրոններում, մարզկենտրոններում, քաղաքներում կհիմնվեն գործարաններ, որոնց սեփականատերերը ոչ թե խոսքով, այլ գործով ու թղթով կլինի հայ ժողովուրդը։ Չարենցավանցին այդ գումարով, մոտավորապես 120 միլիոն դոլար ամեն ամիս, ամեն տարի ներեցեք գումար է մտնում այդ հիմնադրամ, պետք է մտնի, և այդ գումարով պետք է ենթադրենք Չարենցավանում կառուցվի ինչ-որ գործարան։ Չարենցավանցիները այդ գործարանում պետք է ունենան բաժնետոմս, այդ բաժնետոմսը պետք է լինի անոտարելի, դա չպետք է լինի վաուչերների նման, որ բաժանեցին ժողովրդին, հետո հավաքեցին, ոչ մեկ չի կարող իր սեփականության իրավունքից հրաժարվել։ Այդ հիմնադրամով ստիպելու են ժողովրդին, որ իրանք իրանց ունեցվածքին տեր կանգնեն, և սովորեցնելու են ժողովրդին տեր դառնալ, այն ինչ որ մենք երբեք չենք ունեցել։ Երբ որ գալիս են տարբեր մարդիկ, ստեղ խոստումներ են տալիս, ասում են, մենք կգանք, ներդրումներ կբերենք, աշխատատեղեր կբացենք, և դուք կգաք կաշխատեք մեզ մոտ։ Այդ ինչի պետք է մենք գնանք աշխատենք մեզ մոտ, իրենց մոտ։ Այն դեպքում, երբ որ մենք ունենք սեփականություն, հարստություն, որի հիման վրա մենք կարող ենք գործարաններ բացել, և մենք լինել մեր գործարանը և աշխատողը, և բաժնետերը։ Այս են մեծ սուտն է, որի մեջ մտցրել են հայ ժողովրդին ու տանում են։ Ոչ մեկ չի խոսում դրանից, այսօր բոլորը խոսում են իշխանությունից։ Իշխանությունը պատասխանատվություն է, ես ձեզ հարց եմ տալիս, մենք Հայաստանում այդքան շատ պատասխանատու մարդիկ ունենք, որ տենց իրենց անձնազոհությամբ ուզում են գնան իշխանավոր դառնան։ Ինչ որ չեմ տեսել ես այդ մարդկանց, և առավել ևս ասում են ծառինջ-առնչի իր պտուղներով, այն պտուղները, որ մենք այսօր ենք տեսնում, այս հայաթափությունը Հայաստանից, այդ իրանց արած գործի պտուղներն են։ Իսկ ինչ արեց Ալյասկան։ Ալյասկան, որի բնակչությունը հարսել էր արդեն 100,000 հոգու այդ հսկա տարածքի վրա, նրանք անցան այս եղանակին, ստեղծեցին իրանց հիմնադրամը, և իրանց նավթից առաջացած վարձավճարները ուղեցին այս եղանակով, ուղիղ 10-15 տարի հետո 100,000-ից հասավ 900,000։ Նրանց հիմնադրամի գումարը այս հիմա արդեն 3 անգամ ավելի մեծ է, քան Ռուսաստանի ստաբիլիզացիոն հիմնադրամի գումարը։ Կան եղանակներ ու կան զարգացման շատ արագ եղանակներ ու ձևեր, դրանք ուղղակի անել է պետք։
ով ուզում է լինի այսօրվա գրված օրենքներով, լինենք մենք, լինենք դուք, լինենք ով ուզում է գա, օրենքը այսօր այնպես է գրված, որ հնարավոր չի երկիրը զարգացնել, որովհետև մենք գնում ենք զարգացման սխալ ճանապարհով, պետք է փոխվեն այդ օրենքները։ Եվ մենք այդ օրենքները գալիս ենք փոխելու համար, մենք գալիս ենք պայքարելու օլիգարխիայի դեմ, վայրի կապիտալիզմի դեմ։ Այսօրվա հարստացած ժողովուրդը, այդ օլիգարխ կոչեցյալները, նրանք տաղանդավոր բիզնեսմեններ չեն։ Ուղղակի երբ որ զարգանում էր, այսպես ասած, բուրժուազիան, Հայաստանում տիրում էր վայրի կապիտալիզմի օրենքները, եւ ով որ ավելի լկտի էր ու ավելի ուժեղ էր, նա դառնում էր ավելի հարուստ, եւ դրա հովանավորը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է եղել առաջինից մինչև վերջին ներկան։ Դա պետք է փոխվի։ Մի երկու բառ ասեմ տիրող իրավիճակի մասին։ Մենք կանգնած ենք քաղաքացիական պատերազմի դիմաց։ Երկու բևեռներ կոչվեց կոչեցյալները ունեն գեր նպատակ՝ վերցնել իշխանություն։ Վերցնել իշխանություն ինչի համար և ինչ գնով չի քննարկվում։ Ավելի ճիշտ, գինը արդեն մենք մոտավորապես գիտենք։ Գինը դա լինելու է հայ ժողովրդի մի քանի մարդկանց կամ մի քանի տասնյակ մարդկանց կյանքերը։ Մենք դասեր չենք խաղում, կամ մեր քաղած դասերը շատ ուշ ենք մոռանում, շատ շուտ ենք մոռանում։ 5165 շարժումը ամեն ինչ անելու է, որպեսզի կանխի քաղաքացիական պատերազմը։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի դառնանք այլընտրանք, և մենք այդ այլընտրանքը կանք։ Մենք հայտարարում ենք դրա մասին, մենք ասում ենք մեր ծրագրերը, և խնդրում ենք, որպեսզի զերծ մնաք այդ ազգակործան ճանապարհից, որով մենք ստանում ենք։ Հարկ եղած դեպքում պետք է ստեղծվի համերաշխության կառավարություն, բայց այս իրավիճակից պետք է դուրս գալ, և այս իրավիճակի մեջ մեզ չեն մցրել թուրքերը, այս իրավիճակի մեջ մցրել է հայոց մեծագույն ագահությունը, և պետք է վերջ դնել դրան, և մենք գալիս ենք դրա համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բալոյան։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այստեղ կանգնած մենք մի քանի հարցերի պատասխանեցինք։ Պատասխանեցինք, թե ինչ քաղաքացի ենք ուզում կերտել, ինչպիսի քաղաքացի ենք ուզում կերտել, ինչպես ենք պատկերացնում դա։ Պատասխանեցինք այն հարցին, թե ինչպես ենք պատկերացնում Արցախյան հիմնախնդրի լուծումը։ Պատասխանեցինք այն հարցին, թե ինչպիսի արտաքին քաղաքականություն պետք է իրականացնի պետությունը։ Պատասխանեցինք այն հարցին, թե ինչպես պետք է զարգացնենք մեր համայնքները։ Պատասխանեցինք այն հարցին, թե ինչպես պետք է իրականացնենք հայրենադարձությունը։ Եթե ես չեմ հիշում բոլորը, համենայն դեպս ես 5 կարևոր հարցերի պատասխանները այսօր այստեղ տվեցինք։ Տվեք այդ հարցերը այսօրվա իշխանություններին, տվեք այդ հարցերը այլ քաղաքական ուժերին։ Այսօր մենք այստեղ գտնվելով պատասխանեցինք այն հարցին, թե ինչպիսին պետք է լինի ազգային, բայց նաև ժամանակակից քաղաքական ուժը, ինչպիսին պետք է լինեն ելույթ ունեցողները, ինչպիսին պետք է լինեն ծրագիր գրողներն ու կյանքի կոչողները։ Այժմ ամփոփիչ ելույթի համար խոսքը տրամադրում ենք շարժման առաջնորդ սիրելի Տիկին Կարինգ Տոնոյանին։ Ես ուզում եմ իմ խոսքը, ամփոփիչ խոսքը կերտել ըստ իր տեսակների։ Ես մայր եմ, հետևաբար դիմում եմ բոլոր մայրերին։ Սիրելի մայրեր, երբ որ վտանգված է հայրենիքը, դա նշանակում է վտանգված է մեր երեխաների կյանքը, մեր թոռների կյանքը, դա նշանակում է, որ կամ մենք կկորցնենք և հայրենիքը, և նաև
Աստված մի արասե էլի զավակներ, կամ կդառնանք վտարանդի եւ մեր զավակներին կզրկենք հայրենիք ունենալու մեծագույն պատվից։ Եւ մեր զավակների հոգում մշտապես ում կդնի ողբը, արհայրենիք եւ կարոտը։ Այսօր յուրաքանչյուր ընտանիքում կարոտ կա, որովհետեւ յուրաքանչյուր ընտանիք որևէ ճյուղ ունի դրսում, օտարափերում։ Այսօր օտարափերում ապրող յուրաքանչյուր հայը չի կարողանում նորմալ հանգիստ իր գլուխը դնել բարձին, որովհետև ապրում է հայրենիքի ցավով։ Անկախ նրանից ինքը այնտեղ շատ լավ է ապրում, ճոխ է ապրում, շատ հարմարավետ է իր կյանքը, միևնույն է, համոզված եմ բոլորդ խոսում եք ձեր հարազատների հետ եւ բոլորդ առաջին հարցը լսում եք նախ հայրենիքի մասին, ինչ է լինելու Հայաստանի ճակատագիրը։ Որովհետև ես էլ եմ դրսում ապրել, դրսում ապրող յուրաքանչյուր հայ ամբողջ տարին կամ տարիներ ապրում է նորից մի օր հայրենիք գալու եւ թեկուզ կարճ ժամանակով հայրենիքը տեսնելու երանելի օրերի սպասումով։ Հետևաբար դիմում եմ բոլոր մայրերին։ Մենք ուզում ենք, որ մեր զավակները նախ հայրենիք ունենան, հետո ապրեն այդ հայրենիքում եւ լավ ապրեն այդ հայրենիքում։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ընտրողների 52%-ը կանայք են։ Սիրելի կանայք, հասկանում եք, որ մեր ձեռքին է Հայաստանի ճակատագիրը։ Հասկանում եք, որ կանայք են որոշելու վաղվա Հայաստանի լինելու եւ չլինելու կամ ինչպիսին լինելու խնդիրը։ Այո, հնարավոր է, որ Հայաստանը վաղը, ինչպես այսօր իշխանությունները նոր դորում, թուրքերի հետ համերաշխ ապրելու մեծ երազանքով իրենց ճակերտավոր դառնա թուրքական վիլայետ, անկախ նրանից, որ այն կոչվի Հայաստանի Հանրապետության պետություն։ Կլցվի թուրքական հզոր կապիտալը եւ ենք յուրաքանչյուրս անգամ մեր այսօրվա սեփական խանութում, ռեստորանում կամ չգիտեմ որևէ այլ ձեռնարկությունում կդառնանք թուրքի ծառայողը։ Վրաստանում նայեք ու տեսեք ինչ է կատարվում։ Մենք օրինակներն ունենք ի վերջո։ Ի վերջո այսօր եթե որևէ մեկը ձեզանից Արևմտյան Հայաստան է գնացել, տեսել է այնտեղ այս պահին միլիոնավոր անգամ իրենց ինքնությունից վախեցող հայերի վիճակը։ 100 տարի հետո մենք էլ ենք այս երկրում այդպես ապրելու, վախենում ենք խոստովանել, որ մենք հայ ենք։ Սա որպես մայր, հիմա դիմում եմ որպես ուսուցիչ, մանկավար, դիմում եմ բոլոր մանկավարներին ու ուսուցիչներին։ Եթե ձեր սաները ձեր կողքին են, ապա ես նախանձում եմ ձեր երջանկությանը, բայց ես գիտեմ, որ Հայաստանի շատ դպրոցների պատեր այսօր տխրությամբ ամեն օր հուշում են իրենց կորցրած զավակների մասին։ Ամեն օր այդ զավակները, 15 հայասպետի 15 սաների նկարները մեր պատից ինձ հրամայում են տեր կանգնել իրենց հայրենիքին, իրենց կյանքի գնով փրկած հայրենիքին։ Լավ նայեք ձեր սաներին, այդ սաները ապրել են ուզում, այդ սաները ուզում են իրենց հայրենիքում լավ ապրել, այդ սաները ուզում են իրենց հայրենիքի տերը լինել, ոչ թե իրենց հայրենիքում լինել ուրիշի ստրոկը։ Հետևաբար, երբ որ ձեզ ցուցակներ են տալիս եւ ստորագրել տալիս, որ պիտի գնաք հանրահավաքի կամ գնալ ընտրության, ձեռքները դրեք ձեր խղճին, դուրս եկեք միջանց, նայեք ձեր դպրոցի պատին կախված իրենց կյանքը զոհացների նկարներին եւ հետո գնացեք ընտրության, կամ գնացեք հանրահավաքների, նրանց հանրահավաքների, որոնք հենց պատճառն են այդ երիտասարդների կործանման։ Պատիվ եւ արժանապատվության կոչ եմ անում ձեզ, հարգելի գործընկերներ, մեր ուսուցիչների ձեռքին է այսօր Հայաստանի ճակատագիրը, որովհետև ցավոք այսօր դպրոցների 99%-ը մանկավարժները կանայք են։ Իսկ հիմա դիմում եմ նաև որպես հայ։ Ինչ են ուզում խլել մեզանից։ Մենք տեսանք այս տարիներին ինչպես պարտվեցինք մենք մշակույթի դաշտում, ինչպես օտար մշակույթը բերեցին եւ մեզ մինչ օրս հարկադրում են, որ մենք կորցնենք մեր դիմագիծը, մեզ համոզելով, թե այն, ինչ ազգային է ու հայկական, հինն է, հետամնաց է, եւ դուք պիտի դառնաք եվրոպական, պիտի ժամանակակից դառնաք, բազմագույն մազերով լինեք, ծիածանի գույների տակով անցնեք, մեզանից փորձում են խլել մեր բարոյականությունը, մեր ընտանեկան ամուր ավանդույթները, որը մեզ հազարավոր տարիներ է պահել։ Ուրեմն դիմում եմ բոլորիդ որպես հայ,
Մենք ուզում ենք տեսակ լինել աշխարհում, կենդանիներն անգամ տեսակ ունեն, ծառերն անգամ տեսակ ունեն, ծաղիկներն անգամ տեսակ ունեն, մարդն էլ տեսակներ ունի, այդ տեսակի անունը ազգ է, այսօր պատերազմ է նաև մեր ազգային ինքնության դեմ, մենք ուզում ենք ունենալ այդ ինքնությունը, թե ուզում ենք անդեմ ինչ-որ մի երկրում ուղղակի քաղաքացի լինել, ուրեմն մենք պարտավոր ենք պահել այդ ինքնությունը, արժանապատիվ պահել, պատվով պահել, և վերջինը ես ուզում եմ դիմել բոլորին որպես պարզապես մարդ, մարդ մի կյանք է ապրում կյանքում, աշխարի վրա մեզ տրված են հաշված օրեր, և այդ հաշված օրերի քանակը չէ, որ արժևորում է մեր ապրած կյանքը, այլ այդ ապրած օրերի արածն է, որ արժևորում է մեր կյանքը, կյանքում ապրի արժել միայն նրա համար, ինչ մեզանից ավելի հավերժ է, ինչ մեզանից ավելի երկար է ապրելու, ինչն է մեզանից ավելի երկար ապրելու, որի համար արժե և ապրել, և զոհվել, գիտեմ բոլորդ գիտեք պատասխանը, հայրենիքը իհարկե, այն կենսատարածքը, որը Աստծո կողմից է մեզ տրվել, և այդ կենսատարածքը միայն Հայաստանի այս սահմանները չեն, այդ կենսատարածքը նաև Արցախն է իր շրջակա բոլոր տարածքներով, այդ կենսատարածքը նաև Արևմտյան Հայաստանն է, գիտեմ հիմա կասեք, դեռ սպասեք, սա պահենք, ես սրանով չեմ բավարարվում, ես ապրում եմ և դասերակում եմ իմ սերունդներին այդ երազանքով մեծագույն, և այդ երազանքը իրականացնելու հզոր կամքով և գործելու հզոր կամքով, որ հայի նպատակը, որը և մեր շարժման 5165 շարժման նպատակն է, վերադարձնել մեր երբեմնի և պարքը, և հզորությունը, և մեր տարածքային ամբողջականությունը, որը տրված էր մեզ ի սկզբանե Աստծո կողմից, որովհետև մարդը, եթե շատ քչի է ձգտում, այդ քչից էլ քիչ է ունենում, մարդը, որը շատի է ձգտում, գոնե դրա կեսն է ունենում, մենք անթատ խեղճացանք, մեզ խեղճացրին, ասեցին, թե Արցախը մեզ համար հոգս է, մենք հազիվ Հայաստանը պահենք, և հիմա արդեն Սյունիքն է խնդրան վտանգի տակ, հիմա Սյունիքն էլ մեզ համար հոգս կդառնա, բաղը Վայոց ձորը կդառնա մեզ համար հոգս, և այսպես մենք կամաց-կամաց զիջելով կհասնենք մինչև Երևան, և մի օր կհասնեն մինչև մեր տան դուռը, ու կծեցեն ու կբացեք ու կտեսնեք, որ դուք այլևս անգամ ձեր տան սեփականատերը չեք, ուրեմն որքան որ մեր սահմանները կվերականգնենք, այնքան անվտանգ կդառնա մեր կյանքը, այնքան անվտանգ կդառնա մեր հայրենիքը, առավելևս որ այդ հողը, որը մենք պետք է պաշտպանենք, ուղղակի ջրված, հեղեղված է արյունով մեր զավակների, այդ հողը, որ մենք պիտի պաշտպանենք, հենց իրենք մեր զավակներն են արդեն, մեր նախնիներն են արդեն, ուրեմն մեզանից յուրաքանչյուրը, որ այս բոլորը հասկանում է, պիտի հասկանա, որ այդ ամենի իրագործման մեկ ճանապարհ կա ընդամենը, անպայման գնալ ընտրության, որովհետև չգնալ նշանակում է ձայները տալ գործող իշխանությանը, դու գիտեք դա ինչպես է արվում, և երկրորդը, գնալ և կատարել ճիշտ ընտրություն, անցյալին վերադարձ չկա, օտարապաշտ ուժերին ձայն չենք տալիս, օտարների կամակատարներին ձայն չենք տալիս, ընտրեք, այդ ուժերի մեջ կան ազգային և կարող ուժեր, ձեզ խապում են, որ չկան, մի խապնվեք, գոնե չխապնվելու ձեր պատիվը խնդրում եմ, պահեք, որովհետև խապում են միայն չմտածողին, խապում են միայն սեփական մտածողություն չունեցողին, խապում են միայն խիղճ չունեցողին, այդ օր ընտրության գնալուց խնդրում եմ ձեզ, վերև նայեք, վերևից ձեզ 5000 նվազագույնը աչքեր են նայելու, գնացեք և ընտրեք այն զավակների համար, որոնք իրենց կյանքով պահեցին այս հայրենիքը, սա պարտավորություն է և պատասխանատվություն, հետո երբ որ Աստված մի արասը կկորսնենք մեր հայրենիքը, պատասխան ենք տալու, մենք բոլորս պատասխան ենք տալու, մի օր ես համոզված եմ, հանդիպելու ենք նրանց, ուրեմն նորից և վերջին անգամ եմ խնդրում, հորդորեք ձեր շրջապատում, ձեր ընտանիքում, ձեր հարևանների մեջ, ամեն տեղ ձեր ծանոթ բարեկամներին, բոլորին պահանջեք, հրամայեք,
որ նախ պետք է գնալ ընտրության, պարտադիր պետք է գնալ ընտրության եւ ապա կատարել ճիշտ ընտրությունը։ Ժամանակ կա, դուք այս օրերին մինչեւ ընտրության օրը կլսեք շատերին, կկարողանաք տարբերել։ Խնդրում եմ նաեւ հետաքրքրվել նրանց այցելելով, անցյալով, այսօր հնարավորությունը կա, համացանցը տալիս է այդ հնարավորությունը, յուրաքանչյուրի կյանք ուսումնասիրել ու տեսնել ի վերջո ովքեր են։ Դուք շատ լավ գիտեք, որ այսօր համատարած օտար երկրների գործակալներ են լսված Հայաստանում, որոնք նրանց նվիրած գումարներով բացել են կազմակերպություններ, շքեղաշուկ հնարավորություններ են նրանց տրված, որպեսզի նորից խափեն մեզ, որպեսզի նորից այդ շքեղ փայլերով կործանեն մեր ընտանիքը, կործանեն մեր հայրենիքը, կործանեն եւ վերջո նաեւ մեզ, որտեղ անհայրենիք մարդը նման է ուղղակի անհայտ հիշողությունը կորցրած եւ անանուն, անանցյալ եւ անապագա արարածին։ Շնորհակալություն այսքան։